Դատելով ԱՊՀ գագաթնաժողովում Ալիևի հայտարարություններից Բաքվի ռեժիմը այսուհետ Փարիզը անցալում է որպես թշնամական մայրաքաղաք։ Սա շրջադարձային պահ է, եթե Ֆրանսիան հանուն Հայաստանի շահերի պատրաստ է վիճել Բաքվի եւ Անկարայի հետ, ապա Հայաստանն ինքը առավել եւս չպետք է զիջումների գնա ադրբեջանա-թուրքական ագրեսորներին։ Եթե Ֆրանսիան Հունաստանին պատրաստում է թուրքական ագրեսիային հակազդելուն, ապա կարող է աջակցել նաեւ Հայաստանին։ Իդեպ ոչ միայն Ֆրանսիան կարող է աջակցել, բայց այստեղ կա մեկ հանգամանքի տարբերություն հույների, ովքեր կարող են ինքնիշխան որոշումներ Եվ նույնիսկ անտեսել Գերմանիային Հայաստանի իշխանությունը գտնվում է արտաքին վերահսկողության տակ, եւ այս հանգամանքը շատ էական է եւ խնդրահարույց գրել է Սարգիս Սատուրյանը։ ՆԱՏՕ-ի զորքերը ռուսական բանակի հետ ուղիղ առճակատման մեջ մտցնելը շատ վտանգավոր քայլ է, այն կհանգեցնի համաշխարհային աղետի։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ցանկացած դեպքում որևէ զորքի ռուսական բանակի հետ ուղիղ բախման, ուղիղ առճակատման մեջ մտցնելը շատ վտանգավոր քայլ է, որը կարող է հանգեցնել համաշխարհային աղետի։ Հույս ունեմ, որ այդ մասին խոսողները այնքան խելք կունենան, որ նման վտանգավոր քայլեր չձեռնարկեն, ասել է Պուտինը, պատասխանելով հարցին, թե հնարավոր համարում է, որ ՆԱՏՕ-ն զորքեր մտցնի Ուկրաինայի տարածք, եթե Կիևի դրությունը աղետալի դառնա։ Երկար դադարից հետո Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի միջնորդությամբ Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան հանդիպում է կայացել։ Աստանայում հանդիպել են Արարատ Միրզոյանը, Սերգեյ Լավրովը եւ Ջեյհուն Բայրամովը։ Ըստ Հայաստանի ԱԳՆ հաղորդագրության նախարարները անդրադարձել են սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովների շրջանակներում, տարածաշրջանում տնտեսական կապերի եւ տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման ուղղությամբ տարվող աշխատանքներին։ Հանդիպանը մտքեր են փոխանակվել Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի մշակման Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի կարգավորման շուրջ։ Արարատ Միրզոյանը ընդգծել է Հայաստանի ինքնիշխան տարածքից ադրբեջանական զորքերի դուրսբերման, բոլոր հայ ռազմագերիների անհապաղ ազատ արձակման եւ հրադադարի ռեժիմի անվերապահ պահպանման անհրաժեշտությունը։ Կարևորվել է սահմանային իրավիճակի մշտադիտարկման եւ վերահսկման միջազգային մեխանիզմների ներդրումը նոր ագրեսիաները կանխարգելելու նպատակով։ Ռուսաստանի ԱԳՆ-ն հաղորդագրություն է տարածել հանդիպման արդյունքների վերաբերյալ, նշելով, որ նախարարները առարկայական քննարկում են անցկացրել տարածաշրջանում տնտեսական եւ տրանսպորտային կապերի ապաշրջափակման հարցերի շուրջ, որոնք իրականացնում է Եռակողմ աշխատանքային խումբը։ Բացի այդ, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Նիկոլ Փաշինյանին եւ Ալիևին հրավիրել է հանդիպում անցկացնել Ռուսաստանում։ Պուտինը նշել է, որ դա կարող է լինել ցանկացած քաղաք՝ Սոչի, Մոսկվա, Սանկտ Պետերբուրգ, ցանկացած տեղ, ցանկացած ժամանակ։ Ես հաճույքով հրավիրում եմ եւ Ադրբեջանի ղեկավարին եւ Հայաստանի վարչապետին։ Դուք կարող եք պայմանավորվել ժամկետի շուրջ եւ ինչպես հասկացա, այժմ հետաքրքրություն կա հանդիպելու Ռուսաստանում, ասել է Պուտինը ԱՊՀ գագաթնաժողովում։ Վրացի քաղաքական վերլուծաբան Իրակլի Մենաղարիշվիլին նշել է, որ դատելով Աստանայում հայ-ադրբեջանական եւ Լեռնային Ղարաբաղում հակամարտության թեմատիկային վերաբերող հանդիպման հայտարարություններից եւ այլ ելույթներից Ռուսաստանը այս փուլում օրակարգ չունի Հայաստան-Ադրբեջան գործընթացներում, սակայն դեմ չի լինի տեղյակ լինել նրանից, թե ինչ է կատարվում կամ ինչպես կարող է Ռուսաստանը մասնակիորեն մասնակցել։ Նույնիսկ դիվանագիտական ձևակերպումները շատ չեզոք եւ հերթապատ տեսք ունեն, տպավորությունը, որ Ռուսաստանն այնքան ընկղմված է սեփական խնդիրների մեջ, որ չի ցանկանում ողջ գործընթացը քաշել իր հարթագուցե շապատներած իրավիճակը այլ լինի, քանի որ իրադարձությունները դինամիկ ընթացք ունեն, սակայն ներկայումս իրավիճակը այդպիսին է կամ էլ Ռուսաստանն ունի այլ սցենար, որը հիմա չի բացահայտում։ Այնուամենայնիվ հանդիպմանը որևէ կոնկրետ հարց չի քննարկվել, հաջորդ շփումների վերաբերյալ եւս որևէ հստակություն չկա, ինչը բնական է, քանի որ վերջին բոլոր իդեպ ծանրակշիռ պայմանավորվածությունները Բրյուսելում են, բայց Ռուսաստանն էլ իր հերթին փորձում է իր համար այս անցումային փուլում պահել իր դիվանագիտական դեմքը, ինչը լավ չի ստացվում, սակայն փորձում է ցույց տալ, որ չի կորցրել միջնորդական իր բոլոր դիրքերը։ Ի տարբերություն Ռուսաստանի արևմուտքը պահը բաց չի թողնում ու ակտիվ աշխատում է, նման կարծիք է հայտնում վերլուծաբանը։ Նա ուշադրություն է հրավիրում այն հանգամանքի վրա, որ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի վերջին հայտարարությունները սուր արձագանք ստացան թե Ռուսաստանի, թե Ադրբեջանի կողմից եւ չի բացառվում նաեւ, որ Ադրբեջանը դեմ լինի, որպեսզի Ֆրանսիան մասնակցի հետագա բանակցային հանդիպումներին արևմուտքի միջամտությամբ, սակայն հաշվի առնելով հանգամանքը, որ արևմուտքը այս հարցով առանձնապես մեծ փորձ չունի, ավելին Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունները վատ չեն, արևմուտքը ավելի զգուշավոր պետք է գործի գործընթացը չկորցնելու համար, նկատում են նա։ Ըստ նրա պետք է ուշադրություն դարձնել նաև ավելի լայն աշխարհակաղակական կոնտեքստի վրա ռուս-թուրքական բանակցությունները Աստանայում նոր գազային քննարկումների մասին էին։ Ռուս-թուրքական համագործակցությունը խորացման միտումներ է ցույց տալիս, ԱՄՆ-ն որպես առաջնահերթություն հրաժարվում է միջուկային գործարքից, կենտրոնանալով Իրանի ներքին իրավիճակի վրա։ Իրանը փորձում է ավելի հաստատվել հարավային Կովկասում եւ Հայաստան-Ադրբեջան պայմանավորվածությունները կարծես այլ հարթակներում են կնքվում, սակայն Իրանի դիրքորոշումը ավելի ու ավելի ընդգծված եւ ազդեցիկ է դառնում, այսինքն հարավային Կովկասում հենց ներկայումս ընթանում է աշխարհակաղակական վերադասավորում Ռուսաստանի թուլացող դիրքերը զբաղեցնելու համար, պայքարի ընթանում Թուրքիա-Իրան արևմուտք եռյակի միջև, ասում է վրացի վերլուծաբանը։ Իրականում Արցախում անպատասխան հարցերը չափազանց շատ են, որոնք առաջացնում են տեղին մտահոգություններ։ Անվտանգության խորհրդի վերջին նիստում մենք փորձել ենք դրանք ամփոփել եւ հանդես գալ համապատասխան հայտարարությամբ։ Հիմնական մտահոգությունները կապված են վերջին շրջանում արվող հայտարարությունների հետ։ Իհարկե մենք հայտարարել ենք, որ Արցախը պատրաստ է բանակցելու Ադրբեջանի հետ միայն այն դեպքում, երբ մենք լիարժեք եւ լիիրավ բանակցային կողմ կլինենք, բայց մտահոգությունն այն է, որ ստեղծված իրավիճակում եւ նաեւ եղած ուժային բալանսի պարագայում Ադրբեջանը բնականաբար հրաժարվելու է Արցախի հետ քաղաքական որևէ բանակցություն վարելուց։ Եթե նախորդ 30 տարվա ընթացքում չի հաջողվել Արցախին բանակցային սեղանի շուրջ վերադարձնել, այն էլ այն պարագայում, երբ չկար նման ուժային բալանս, հիմա ամենամտահոգիչն այն է, թե Հայաստանի իշխանություններն ինչպես են պատկերացնում, որ պետք է ուղիղ բանակցություններ ընթանան Արցախի եւ Ադրբեջանի միջեւ։ Մենք 1991 թվականից ունենք համապատասխան որոշում, որ Հայաստանն Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորն է եւ լիազորված է Արցախի անունից բանակցել, այսինքն հիմա ինչ որ բան է փոխվում, թե չէ։ Այս բաց հարցերն են, որոնք մտահոգությունների տեղիք են տալիս։ Իմ կարծիքով Արցախի հարցը այս փուլում պետք է սառեցվի եղած կարգավիճակում եւ բանակցությունները թողնվեն ապագային, բայց առանց հստակեցման, թե որ կողմն է բանակցելու, այսինքն այս փուլում Հայաստանը պետք է մնա գլխավոր բանակցողի դերում։ Այդ բաց հարցերի պատասխաններն է Արայիկ Հարությունյանը փորձել գտնել այս հանդիպմանը, կարծում եմ այո, որովհետեւ անվտանգության խորհրդի նիստից հետո էլ նախագահն ասաց, որ շատ մանրամասներ պետք է առանձնազրույցի ժամանակ քննարկվեն, նաեւ վերջին շրջանում այդ բողոքի ակցիաներում էլ բաժնեից մեկն այն է, որ այդ բաց հարցերի պատասխանը պետք է գտնել։ Իսկ Արցախի իշխանություններն ինչ են պատրաստվում անել, երբ Հայաստանը հայտարարում է, որ Հայաստանը 44-օրյա պատերազմից հետո կորցրել է Արցախի ժողովրդի անվտանգությունն ու իրավունքներն ապահովելու ռեսուրսները։ Ռեսուրսների առումով բոլորս ենք պատկերացնում, չէ՞ որ մեր թշնամին այսօր ուժեղ է, Թուրքիան ուղիղ ներգրավված է այս գործընթացի մեջ, բայց չեմ կարծում, թե բանակցել-չբանակցելու ֆակտորը միայն ուժային բալանսն է, որովհետև մենք ունենք նոյեմբերի 9-ի հայտարարություն, որի կողմերից մեկն էլ Հայաստանն է ու փաստացիկա ռուսական կողմի միջնորդությունը, որը պետք է երաշխավորի Արցախի անվտանգությունը, պետք է այդ գործիքա կազմը օգտագործվի։ Ուժային բալանսի այս փոփոխությունը չի նշանակում, որ մենք պետք է Ադրբեջանի բոլոր պահանջներին եւ սադրանքներին ընդհառաչենք։ Մինչեւ այս հայտարարությունը Հայաստանի ձեր գործընկերները ձեզ ասել են, որ Հայաստանը կորցրել է Արցախին պաշտպանելու ռեսուրսները։ Որոշակի առումով իհարկե տեղեկացված էինք, որ ուժային բալանսը չափազանց խախտված է, բայց խոսակցություններ չկային, որ դրա պատճառով Հայաստանը չի կարող Արցախին պաշտպանել, հակառակը մեզ վստահեցրեցին, որ մինչև վերջ Արցախահայության կողքին կանգնած են։ Խոսակցություններ են շրջանառվում, որ Արցախում պատրաստվում են սահուն իշխանապողության, որ Արայիկ Հարությունյանն իշխանությունը հանձնելու է Ռուբեն Վարդանյանին։ Նման մտադրություններ կան Արցախում։ Արցախի հանրապետությունն ունի ընտրված նախագահ ու նախագահի փոփոխության հարց օրակարգում չկա։ Ռուբեն Վարդանյանը նախագահի կողմից առաջարկություն է ստացել զբաղեցնել պետնախարարի պաշտոնը, ինչին ինքը դեռ կպատասխանի։ Վերջին օրերին Արցախում բողոքի ակցիա կազմակերպած անձինք դժգոհում են, որ Արայիկ Հարությունյանը իրենց խափում է Արցախի իշխանությունները, լիարժեք տիրապետում են Արցախի վերաբերյալ ընթացող բանակցություններին եւ որքանով են բոլոր մանրամասները հայտնում բնակչությանը։ Տեղեկացված են այնքանով, ինչքանով մեզ տեղեկացնում են եւ մենք անվտանգության խորհրդի հայտարարության մեջ այդ կետին էլ անդրադարձանք, որ Հայաստանի վարչապետը նախագահին բարբերաբար տեղեկացնում է բանակցային գործընթացի մասին ու նախագահը երբեմն իրան համաձայնությունն է հայտնում այս կամ այն դիրքորոշման հետ կապված, այսինքն նախագահը այն ինֆորմացիան, որը ստանում է, հայտնում է Արցախի քաղաքական ուժերին, մենք էլ հայտնում ենք մեր ժողովրդին։